Սրանք 12 վոլտը 220-ի վերափոխող սարքավորումներն են թիկունքում պայքարողների մտքի ու ձեռքի աշխատանքը, որ Արցախում երբեք լույսը չմարի։ Ցանկացած մարտկոցից 12 վոլտանոց հնարավոր է միացնել այս սարքերի միջոցով եւ սովորական վարդակի տեղերով օգտագործել 220 վոլտանոց ցանկացած իր։ Պրոշյան 12 հասցեում 10 օր առաջ առաջին անգամ մի քանի ընկերով փորձարկեցին տարբերակներ, արդյունքը գոհացրեց, առաջնագծում էլ կարիքը կար։ Եվ հայտարարեցինք Facebook-ով ու սկսվեց։ Սկսվեց թե կամավորների հոսքը, թե UPS-ներ բերողների։ Աշխատող ձեռքերը օր-օրի են ավելանում, նույն արագությամբ էլ ավելանում են ձևափոխման ենթակա UPS-ների քանակը։ Facebook-ում հայտարարությունից հետո սկսեցին մարդիկ գալ թե օգնելու, թե բերել իրենց UPS-ները, մեկ հատով, երկու հատով, ապա միացան ընկերություններ, որոնք սկսեցին բերել 50 հատով, 100 հատով, ապա նույնիսկ պետական կառույցներ միացան, որոնք մի քանի 100 հատով բերում էին այս սարքավորումները, որպեսզի մենք վերափոխենք նրանց։ Մի պահ կամավորների հոսքը այնքան մեծացավ, որ օրեկան կարողանում էինք 500-ից ավել սարքավորում վերափոխել, ինչը բերեց նրան, որ մեծ կուտակում ունեցանք պահեստավորման, ինչը հնարավորություն չկար ֆիզիկապես տեղափոխելու առաջնագից։ Երկու օր դադարից հետո վաղը կվերսկսենք նորից պրոցեսը, մի փոքր ավելի ձևափոխելով և որակական ավելի բարձր ցուցանիշ տալով, որպեսզի բացառվի նույնիսկ մանր խոտանը։ Կամավորներից մեկը 65 տարեկան Արահան Բարսումյանն է, գիտի, այսօր ձևափոխում չեն անելու, բայց եկել է, գուցե այլ օգնելու բան լինի։ Աշխատելու եմ եկել, առայժմ չենք որոշել ինչ կարելի այսօր, այսօր ինչ պետք է արվի։ Բանակում ես կաբի մասնագետ եմ եղել, եթե հիմա բանակին պետք է կաբի մասնագետ, պատրաստ եմ գնալ, նշանակություն չունի տարիքը, ինչ-որ բանով օգնեմ։ Քանի դեռ չեն կանչել, գոնե այստեղ մի բանով է պետք օգտակար լինել, ասում է վարպետարան, տարիներ առաջ կողքի դրած հմտությունն է վերհիշել ու անցել գործի։ Երբ որ ասեցին, որ պետք են մասնագետները, ովքեր կարող են դեգուս պայալնիկ բռնել, պայատանել, ես էլ շատ երկար տարիներ աշխատել եմ, կարող էի եկա։ Այսպես միասնական 10 օրերի ընթացքում վերափոխել են շուրջ 3000 սարքավորում, 2000-ն արդեն առաջնագծում են, իսկ աշխատող ձեռքերը ոչ միայն տարիների փորձ ունեցողներն են, որ վերհիշում են իրենց հմտությունները, այլև մարդիկ, որոնք հենց տեղում են սովորում ինչ և ինչպես անել։ Շատ կամավորներ կային, որ բան չեն կարող անել, պայատանել չեն կարող, բայց օգնելու բան կար, եկում գալիս օգնում էին, նույնիսկ 8-9 դասան երեխաներ էին գալիս օգնում, մեծ ուրախությամբ օգնում էին։ Պետք է իմանալ զոդում, պետք է թեստավորման պրոցեսը հասկանալ, թե ինչպես է արվում, կարելի ասել մոտ 30 րոպեում հնարավոր է լինում այս ամենը սովորել, և բոլորին գործ գտնվել է այստեղ։ Եվ պարտադիր չէ առաջիկից բոլորը կնանկարվում, թիկունքն էլ է պետք, ամուր թիկունքն էլ օգուտ է տալիս, որ առաջիկը ձում երիտասարդները ավելի լավ կրվեն, ավելի ոգևորված լինեն։ Մի քանի հազար UPS-ներ դեռ կան, որ պիտի ձևափոխեն, բայց էլի են ընդունում, մեր նկարահանման ընթացքում դրանց թիվն ավելացավ մի քանիսով։ Բարև ձեզ, UPS-ներ։ Այո։ Որտեղից եք իմացել? Facebook-ից հայտարարություն եմ կարդացել, որ կարանք անսարք UPS-ները բերենք, տենց տունը կար, ասեցի վերցնեմ։ Հիմա մի հատա, բայց մյուս տանը էլի կա, երկու ատել կա, էլ կբերեմ, ուղղակի ուզում էի տեղը ճշտեի, ավելի մանրամասն հիմա նաև ոնց է, որ էլի բերեմ։ Բարև ձեզ, UPS-ներ եք բերել։ UPS-ներ եք բերել, ես բլոկ պիտան եմ բերել, մանտաժնի լար կարետ եմ բերել, տենք բան են, հա, ես բերել ենք, պատրիազմը։ Դաշտում չենք, բայց ստեղ անդադար հետ ենք։ Պատերազմողների հետ են, ինչպես կարողանում են, ասում ենք շնորհակալություն, պատասխանում է։ Շնորհակալություն չկասում են արածը մեծ բան չէ, մեծ բաները 20 տարեկան տղերքն են անում առաջնագծում։